Ուրեմն Նիկոլ Փաշինը կամ Քրչ Նիկոլը, այսինքն քաղաքական ռեպրեսիաների չեմպիոն Նիկոլը, ելի սկսել էր մետախոսությամբ զբաղվել կառավարության նիստին։ Վերաններ 3-6-ի վրա բացած, թե ինչի վրա է արժվում Աստված գիտի։ Ասում է մենք փողի խնդիր չունենք։ Իբր ճանապարհների շինարարությունից է խոսում։ Ոչ թե մենք շինարարների հետևից ենք հետևից չենք հասնում, այլ շինարարները մեր հետևից չեն հասնում։ Արա մի հարցնող օլի այդտեղ է։ Դու իբբշե ինչ ես սարքել։ Մենք տարակ իմանանք, ես 4 տարի է դու բազմել ես վարչապետի աթոռին, դու ինչ ես սարքել, արա, մի հատ հրկարած մատնանշես։ Սաղ քաղաքը քանդեցիք, արա։ Սաղ ապա մոնտաժեցիք, իբր թե օրինական լինեն շինությունները, չգիտեմ ինչ, այն Հայկ Մարությանին փչացնելով, սաղ քաղաքը ապա մոնտաժեցիք, ինչքան օբյեկտ կա, քանի մա, 1000 մարդու սարքեցիք գործազուր։ Դու ինչ ես սարքի այդ տղա։ Դու շինարարությունից խոսաս, ոնց որ ես խոսամ, ասենք ինչի՞ ցլամարտի հմտություններից, ասենք։ Այն Իսպանիայում որ անցկացվում է։ Ես խոսամ ցլամարտից, Նիկոլը խոսա շինարարությունից։ Դու սկի մի հատ հավաբուն չես կարա սարքես այդ տղա։ Դու ոնց ես քեզ թույլ տալի խոսալ շինարարությունից, հա՞րա։ Ուրեմն անամոթաբար խափում է։ Բաց այդ ցույց, հələ նայեք, գրել եմ, որ ճիշտ լինի։ 2021 թվականի համեմատությամբ 38000 աշխատատեղ ավելացել։ 2019 թվականի համեմատությամբ 72000, 2020-ը թեխի չի նշա, երևի դե մաթեմատիկայի ձեռը չի ջոգում։ Արա, ստի հերնանից եմ այդ տղա։ Հա, արա։ Եթե 38000 աշխատատեղ, Անժելա ջան, սա նշանակում է, եթե մենք միջին հաշվարկով ասենք, որ ամեն մի աշխատողին բաժին անգնում ասենք 3 խնամարկյալ, չէ՞, ընտանիքի անդամ։ 72000 անգամ 3 ի՞նչ ան, 4 ինքն էլ հետը։ Այդքան աշխատատեղ եթե դու ստեղծել ես, ո՞նց է Հայաստանից արտագաղթ ավելանում։ Ես ուսեմ մի հատ հարցն եմ։ Այդտեղ ես գիտեմ, որ դու դպրոց չես գնացել, ո՞նց որ համալսարանը չկարացար ավարտես։ 1000 մարդ էս տարի 150-ը։ Բայց այդ մարդիկ եթե Այանժելա ջան, ես ելի նորից ուզում եմ իմ բարոյական աջակցությունը հայտնել մեր հարգարժան սփյուռքին։ Ես ելի եմ ասում, ուզում են ոնց ուզում են, ինչ օրենքներով, ինչ չափանիշներով, ինչ կանոններով, ինչ մեթոդներով ուզում են գնահատեն։ Իրականությունը սա է։ Մեր սփյուռքայերի 90%-ը կարիքից է դրդված եղել Հայաստանը լքել, ոչ թե ավելի շռայլ կյանք որոնելու։ Հա կարող ասենք մեկը լավ մասնագետ է եղել, ասենք դրսից առաջարկ է ստացել արտոնյալ պայմաններով, գնացել է իր ընտանիքով, բայց 90%-ից ավելը մեր այսօրվա սփյուռքի սիրտը տանջվում է, իրան կարիքից դրդված են գնացել։ Բա որ Հայաստանում աշխատատեղ էլի, Անժելա ջան, մարդիկ կթողեն իրանց գերեզմանները, հենեն ընդան արտասահմանի քուչեքում համբալություն անեն, զվռնեն, կամ չգիտեմ, թեկուզ մի ինչ-որ մի մասն է լավ ապրի, բայց կարոտը սրտնելու է, գերեզմանները թողեք, գնացել են, ինչի մասին է խոսքը։